Ողջույն, Boom TV եթերում սպորտ պոդքասթ Հեթանոսի հետ հաղորդման հերթական թողարկումն է եւ այս թողարկումը առավոտյան երբ գալիս էինք ձայնագրելու ես մինչ այդ մի փոքր այլ տրամադրվածություն ունեի եւ հիմա երկու պատճառ կա իհարկե որ այս թողարկումը այնպեսին չի լինելու ինչպեսին որ ես գոնե նվազագույնը 2 ժամ առաջ սպասում էի ակնկալում ճանապարհին ես պարզապես իմացա որ մեր ֆուտբոլի երիտասարդ սերնդի ամենա մեծ ջատագովներից մեկը Դավիթ Մարտիրոսյանը մահացել է նրա ներկայիս պաշտոնը մեծ հաշվով ընդամենը մի փոքրիկ էջներ նրա ամբողջ կարճատև իհարկե կյանքի բայց երկար ու հարուստ կյանքի կենսագրության նա գլխավոր քարտուղարն էր Փյունիկ ֆուտբոլային ակումբում մինչ այդ էլ նա աշխատում էր Ուրարտուում, դրանից առաջ Գանձասարում, տղա, ով երկար ու ձիգ տարիներ հայկական ֆուտբոլին այնքան մոտ ու սերտ է եղել, ինչպես որ մեզնից եւ ոչ մեկ, քանի որ նա շատ ֆուտբոլային ընտանիքից է, եթե այդ անազգանունը շատերին կարող է բան չի ասում, բայց նա Սուրեն Բաղդասարյանի թորներ Եվ մարդ, ով միշտ երևիտ է եղել, օգնել է իր պապիկի կողքին, վստահ եմ, որ նաև այդ սերը դեպի, հսկայական սերը դեպի ֆուտբոլը, հայկական ֆուտբոլը եկել է հենց դրանից, որ մի ընտանիքում ես դու լույս աշխար գալիս, որտեղ ամեն օրը, ամեն ժամը շնչում և արտաշնչում է ֆուտբոլով, դու գիտես ամեն ինչ, դու կապ ունես մեկ ձեռքսեղման աշխարհի ամենահայտնի հայկական ֆուտբոլի նաև ամենահայտնի կերպարներից մեկի հետ, ով կարող է քեզ բերել մի աշխարհ, որտեղ որ դու կանխավ արդեն գիտես ամենին, ամենը եւ պատրաստ ես այդ աշխարհում աշխատելու լավագույնս։ Դավիթ Մարտիրոսյան կարող եմ վստահաբար ասել իմ շատ մոտիկ ընկերն է, շատ պայծառ գործընկեր, մարդում ես հաճախ Դավիթին տեսնելուս ասում էի, որ մի եղի մարդ նվագախումբ, իսկ նա այն ակումներում, այն հաստիկներում, որտեղ որ միշտ աշխատում էր, փորձում էր անել ամեն ինչ, հիշում եմ, երբ նա Գանձասարի հետ դարձան գավաթակիր, նա համատեղում էր իր աշխատանքը, թե ֆուտբոլ պլյուսում, թե իր սեփական էջներ վարում, միաժամանակ հասցնում էր որպես մամուլի պատասխանատու անել ամեն ինչ եւ վիդեոները կտրատել, պատրաստել եւ լուսանկարները անել եւ հասցնել ասուլիսին, այո, նա մարդ նվագախումբ էր եւ ամեն ինչ անում էր, ամեն ինչ հասցնում էր, ես չեմ խորանա, չեմ ասի, թե որոնք են պատճառները ախտորոշման այլ մանրամասների մեջ խորանալու եւ այդ ամենին անդրադառնալու կարիք եւ իմաստ չեմ տեսնում։ Պարզապես ցանկանում եմ մեր աշխատակազմի, մեր հերոստանկերության, նաեւ մեր շատ մոտ ընկերների անունից ցավակցություններս հայտնել, թե Մարտիրոսյանների ընտանիքին, նրա ծնողներին, մերձավորներին, բարեկամներին, ընկերներին մենք շատ թանկ մի մարդու կործրինք, ում բացակայությունը զգալու ենք մեր կյանքում, ամենայն դեպս ես, որ նրա հետ հնարավորություն եմ ունեցել թե ճանապարհորդելու, թե դիտելու հայկական ֆուտբոլի ամենավառ էջերը, որոնք որ համատեղ մենք նույն աշխատանքի ընթացքում խոտածածկի արևանությամբ նստած իրար հետ աշխատել ու վայելել ենք, այդ ամենը կմնա իմ հետ, իմ ուղեղում, իմ հիշողություններում ու վստահ եմ, որ ինչպես ընդունված է ասել ավերժականի ճամփորդ դարձած այդ մարդուն, ինչ-որ մի տեղ այն աշխարհում ես ուսամ կտեսեմ ու ուսամ նա էլիքսիրի ֆուտբոլը, քանի որ նա ֆուտբոլն է մեզ միավորել և այդ թանկ ու կարևոր մարզաձևը, որը որքան էլ որ հարուստ է, նաև կարող է աղքատանալ, երբ նրա համայնքից հեռանում են նման մարդիկ։ Դավիթին ընկերոջս կկարոտեմ եւ այս հաղորդումն էլ նրա հիշատակին եմ նվիրում։
Բուն TV-ի եթերում շարունակենք սպորտ պոդքասթի հերթական շաբաթվա հերթական թողարկումը եւ ինչպես խոստացել էի նախորդ շաբաթ այս 7 օրերի կտրվածքով մի շարք հետաքրքիր իրադարձություններից զատ անդրադառնալու խոսելու էի նաեւ մեկ գոնե ինձ համար էլ ավելի կարևոր թեմայի Վասկի Երևանյան մարաթոնյան Վասկին, որին նաեւ ես էի մասնակցելու, ես մեղմ ասած մասնակցեցի այն մեդալը, որը որ զարդարեց պարանոցս մի պա, բայց ես մի անգամից փորձեցի այն հեռացնել, բայց ես հասկանում եմ նաև, որ այս մեդալը պետք է պատվով կրել, քանի որ նա իմ խայտառակ վատ արդյունքի մասին հիշատակ է մնալու, միանշանակ այն պատվով իր տեղն է գրավելու իմ փոքրիկ անկյունում, որտեղ որ մյուս մեդալներն են, այ օրինակ այս մյուսի հետ միասին, որը թերևս իմ մեդալների թվում ամենակարևորն է, դա ուլտրամարաթոնային մրցատարածություն էր, իմ թիմի հետ մենք անցանք 4 հոգով, ես վազեցի 58 կիլոմետրը Սևանի շուրջ, շատ լավ մեդալ է պայծառ հիշողություններով, եւ որքան էլ որ ցավալի արդյունքով է իմ այս մյուս մեդալը ինձ համար ժառանգություն դարձել, նույն պատվով էլ ես այն կրելու պատմելու եմ, թե ինչպես այդպես եղավ, ես մի փոքր ավելի ուշ կխոսեմ, քանի որ որքան էլ որ ես կցանկանայի Վասկի մասին ավելի շատ խոսել, վստահ եմ մարզասերները սպասում են ավելի կարևոր իրադարձությունների մասին խոսքի, իսկ նմանները մեզ մոտ այս թողարկման ընթացքում շատ են, այնպես որ անհամեստություն չանեմ եւ թողնեմ Վասկը այս թողարկման վերջի համար։ Իսկ մինչ այդ մի շատ կարևոր ու պայծառ իրադարձություն հայկական ֆուտբոլի սիրահարների համար տեղի ունեցավ եւ Ինտերը դարձավ Իտալիայի չեմպիոն։ Դա վստահ եմ ոչ միայն սպասված էր բոլոր նրանց համար, ովքեր որ երկրպագում են Ինտերին, այլ նաեւ նրանց համար, ովքեր որ հայկական ֆուտբոլի երկրպագուներն են եւ մասնավորապես անձամբ շատ են դիտում եւ երկրպագում հենց Հենրիխ Մխիթարյանին, դա շատ առավել քան սպասված վերջաբանի վերջին շատ կարևոր հանդիպումներ, որը բաժին հասավ Միլանի հետ դիմակայությանը։ Գիտեք, առանձնահատուկ մթնոլորտ ու առանձնահատուկ անտուրաժ կար այդ հանդիպման շուրջ, զուտ երկու թիվ ասեմ, որպեսզի հասկանաք, թե որքան կարևոր էր Ինտերի համար հենց այդ խաղում դառնալ Իտալիայի չեմպիոն։ Նրանց եւ նրանց հետապնդող ակումբների միջև տարբերությունը բավականին մեծ էր առաջնության ամբողջ ընթացքում, նախ դա Յուվենտուսն էր, հետո արդեն Միլանը բարձրացավ երկրորդ հորիզոնական, եւ ըստ էության Միլանը, հասկանում եք, ձգտում էր որպես համակարգացիներ թիմ, որի հետ հակամարտության շուրջ է նաեւ կառուցվել Ինտերը մեծ հաշվով։ Եվ վստահ եմ, որ Միլանը մեկ բան նվազագույնը ուներ իր առաջ անելու, դա թույլ չտալ, որ հենց իր հետ դիմակայությունում գոնե այդ պահին ստադիոնը, որը որ կնում էր նրանց համար ավելի համապատասխան Սանսիրո տարբերակը, Սանսիրոյում դառնալու չեմպիոն, նրանք դա կթողեին, երբ որ Սանսիրոն դառնար Ջուզեպե Միացա մեկ շաբաթ անց Տորինոյի հետ խաղում, բայց այդպես տեղի չունեցավ եւ հենց Միլանի հետ դիմակայությունում առավել քան վստահ խաղով Ինտերը կարողացավ դառնալ չեմպիոն։ Մի փոքրիկ հատված, մի փոքրիկ սեկտոր լցված Ինտերի երկրպագուներով նշեցին այդ ֆանտաստիկ կարևորության չեմպիոնությունը։ Ես խոսեցի երկու թվի մասին, ահա եւ դրանք, այդ չեմպիոնական խաղից առաջ երկուսն էլ Իտալիայի չեմպիոն էին դարձել 19 անգամ, եւս մեկ թիվ, նրանցից երկուսը, թե Ինտերը, թե Միլանը, երկրորդ հորիզոնականը գրավել են Իտալիայի առաջնությունում 16 անգամ, այսինքն կատարյալ հավասարություն, եւ նրանցից վերև միայն 36 անգամ չեմպիոնական տիտղոսը նվաճած ու 21 անգամ էլ փոխ-չեմպիոն դարձած Յուվենտուսն է։ Յուվենտուս ու Մաունով երևի իտալական ֆուտբոլի 2010-ականները կարելի է նաև կնքել, առհասարակ Յուվենտուսը ինքներ էդ գիտեք, դա մի ակումբ է, ով մշտապես ստաբիլության հանգրվանն է
եւ որքան էլ որ այնտեղ կարող են կտրուկ շրջադարձել, տեղի ունենալ սկանդալներ, հերացումներ, անգամ ինչ որ որակազրկումներ, նրանցից միավորներ են հանում, հստակ պատճառ կա դրա համար, այնպես չի որ դա անում են, որովհետեւ չեն սիրում Յուվենտուսին, այլ որովհետեւ նա ոչ միշտ է հաղթում արդար ճանապարհով։ Այդուհանդերձ, իտալական ֆուտբոլի ֆենոմենը հենց այն է, որ Յուվենտուսը միշտ վերադառնում է ավելի ուժեղացած, երբ հասկանում ես, որ մյուս ակումբները ինչ որ մի բան իրար միջով չեն կիսել, ինչ որ տեղ չեն կարողանում իրենց հաղթանակը վայելել այնպես, ինչպես որ պետք է հաղթել եւ շարունակել հաղթել, այլ ոչ թե հաղթել եւ նստել այդ հաղթանակի վրա։ Գիտեք, օրինակը ասենց Նապոլիի մասին է, թիմ, որը օրինակ մեզ համար երևի թե ճիշտ կլինի համեմատել հենց 1973 թվականի Արարատի հետ, փառայի խաջողություն, որից հետո նրանք չեն կարողանում կիսել, թե ում շնորհիվ է այդ ակումբը կարողացել հասնել այդ նպատակներին։ Իմ մաշին հերացնել, հետո նախագահը խոստովանում է, որ ճիշտ չէր այդ որոշումը, թմում այնպիսի մտնոլորտ է, որը բնորոշ չէ նախորդ մրցաշրջանի Նապոլին։ Կարճ ասած, իտալական ֆուտբոլին, ինչպես եւ հարավային ժողովրդների այդ մտածելակերպին բնորոշ տակայրունություն, կտրուկ որոշումներ կայացնելու այդ ցանկությունը նրանց միշտ բերում է նույն կոտրած տաշտակի առաջ, եւ գոնե ինչ որ չափով ես ներքին վստահություն ունեմ, որ այստեղ Ինտերը կարող է եւ բացառություն լինել, ինչու, որովհետեւ Ինտերը ինքը եւս որոշ շրջան տևական ժամանակ եղել է կայունության հանգրվան իտալական ֆուտբոլի համար, եւ թվում է, թե նախորդ շրջանը հաշվի առնելով այս տարվա այս մրցաշրջանը, Ինձագին իր տղաների հետ կարողացել է ինչ որ միակուր ստաբիլության, կրկնում եմ նույն այդ բառը կիրառեմ, հանգրվան ստեղծել, եւ թվում է, թե նրանք կարողանան այս տեմպը պահպանել, իսկ Հենրիխ Մխիթարյանը կարող է անգամ միանգամից երկու մրցաշրջան իրար վրա դառնալ չեմպիոն, որը էլ ավելի ֆանտաստիկ կարիերայի ավարտի տարիներ կլինի Մխիթարյանի պես գերաստղի համար, այն տարիքում, որում որ նա է նման որակի ֆուտբոլ ցուցադրել, Տորինոյի հետ խաղում էլ հատկանշական է, նա շատ կարևոր գոլային փոխանցում կատարեց, նրա վրա խախտմամբ նաև Տորինոն մնաց 10 հոգով, եւ այդ 10 հոգով մնալուց հետո էլ հենց Ինտերը կարողացավ երկու գնդակ ուղարկել Տորինոյի դարպասը, Թուրինյան մյուս ակումբի դարպասը, եկեք այդպես ձևակերպենք, սա կրկնակի հաղթանակ է նաև ինչ որ չափով Միլանի եւ Թուրինի միջև հակամարտության տասնամյակների պատմության ընթացքում։ Միանշանակ է, որ այս հանդիպումները նաև իրար մեջ խորհուրդ են պարունակում եւ համակարգախացիներին, հաղթելուց հետո նրանք արդեն հյուսային Իտալիայի այդ շրջանի իրենց մյուս հարևան քաղաքի մեծ ակումներից, մեծ պատմության ակումներից մեկին հաղթանակով սեփական երկրպագուների առջև արդեն այդ ծով Ջուզեպե Միացան լցված ծով երկրպագուներով երկրպագուական փոքրիկ զանգվածք չէր արդեն այստեղ, արդեն ամբողջ ստադիոնը Ինտերին էր նրան հարազատ գույներով լցված, եւ նրանք կարողացան իրենց նշանը զարդարել երկրորդ աստղով, նրանք արդեն Իտալիայի 20-ակի չեմպիոն են։ Եվրոպական թոփ առաջնություններից մեկից Իտալիայից տեղափոխվենք Գերմանիա, քանի որ այստեղի թիմերում հանդես եկող երկու հայազգի ֆուտբոլիստ ունենք Բունդեսլիգայում, վիճակը հատկապես ստորին հորիզոնականներում շատ թեժ է, այստեղ մեկը մյուսից հետաքրքիր հանդիպումներ են հաջորդում իրար, եւ եթե Մյունխեն Գլադբախի Բորուսիայի կազմում դեռևս մենք չենք տեսնում Հրանտ Լեոն Ռանոսին, ով շարունակում է վնասված կունենալ եւ անգամ փոխարինողների նստարանին նա չկա, ապա Սարգիս Ադամյանի դեպքում ամեն ինչ առավել քան
կտրուկ փոխվել էր վերջին մի քանի հանդիպումների ընթացքում։ Մասնավորապես մարզիչը նրան սկսել էր վստահել տեղ տալ մեկնարկային կազմում, նա որոշ հանդիպումներում ամբողջական 90 րոպեներ է անցկացրել, դարձել է գոլի հեղինակ, բայց նախորդ երկու տուրերի ընթացքում Սարգիսը կորցրեց այդ խաղային սանձը, նա կորցրեց նաև այն մի տեսակ իրեն թմում կորցրեց, չկարողացավ արձակման գծում այնքան աշխատել եւ այնպես օգնել, ինչպես որ հարկն է, եւ մրցաշարային աղյուսակում հարևանությամբ գտնվող Մայնցի հետ խաղում շատ կարևոր դեր նա ունեցավ եւ օգնեց Քյոլնին մեկ միավոր ուղղակիորեն կորզելու։ Ես կասեի, որ այդ դրվագը էականորեն բնորոշում է Սարգիս Ադամյանին, թե ինչպես նա կարող է անվախ պայքարի մեջ մտնել եւ արդյունքում հնարավորություն տալ սեփական թիմին վաստակելու 11 մետրանոց հարված։ Իհարկե մրցավարը միանշանակ չէր այդ դրվագում, որ այստեղ կաուների խախտում կար, բայց եւ այստեղ հասկանում ես, որ իրոք Սարգիսը գնաց պայքարի մինչեւ վերջ եւ օթային գնդակի համար պայքարում նա առաջինն էր, գլխով նա հպվեց գնդակին, հետո արդեն պաշտպանն ու հատկապես դարպասապա ուղղակիորեն օթում նրան տապալեցին, գետնեցին, եւ միանշանակ է, որ այդ դրվագում 11 մետրանոց կար։ Սարգիս Ադամյանը վաստակեց հենց այդ շատ կարևոր 11 մետրանոց, որը եւ դիպուկ իրացնելով շարունակում է մնալ խաղի մեջ, այսպես երևի թե ձևակերպենք, խաղի մեջ լայն իմաստով, քանի որ դեռևս Քյոլնը իհարկե նախավերջին հորիզոնականում է, ամեն ինչ այս պահին նրա համար պայծառ չէ, սակայն վերջին խաղերի ընթացքում նրանք մի շարք ոչ ոքիներով, այդ թվում նաև հաղթանակով կարողացել են ցույց տալ, որ շարունակելու են մինչև վերջին տուրը պայքարել բոլորի հետ, անկախ նրանից դա կլինի ակումբ վերջնամասից, ով իրենց պես պայքարում է Բունդեսլիգայում իր տեղը ապահովելու համար, միջնամասի ակումբներից կլինի, ովքեր որ հնարավոր է եվրագավաթային հորիզոնականների տեղերի համար են կռիվ տալիս, թե արդեն արջևի գծի այն վերին հորիզոնականներում կայանված շատ ամուր կանգնած ակումները, մասնավորապես նույն ինքը Բայերը, թերևս այստեղ միայն Բայերի տարբերակն է, որ կասկած է մի տեսակ հարություն, քանի որ նրանք ուղղակի անպարտելի են այս տարի։ Վստահ եմ, դուք արդեն բազմաթիվ ֆուտբոլասերը, բազմաթիվ հումորները տեսել Լևերկուզենի արդեն Never Lose-ն տարբերակով, այդ թիմը ուղղակիորեն նոր մակարդակի է հասցրել վերջին րոպեներին, լրացուցիչ ավելացված ժամանակում գոլերի հեղինակ դառնալու այդ տրամաբանությունը բարձրացրել է նոր մակարդակի, եւ վստահ եմ շատերը, ովքեր որ գիտեն, դա Սեր Ալեքս Ֆերգյուսոնի Fergie Timer կոչվում, հա, երբ նա ուղղակիորեն պարզ ժեստով մրցավարին, իր թիմակիցներին, հենց մրցակից թիմին կարծես ցույց տալով, սա այս ժեստը նրանց համար դառնում էր սպառնալիք, որ ահա Fergie Time-ը սկսվեց եւ Manchester United-ը հիմա արդեն մեզ ճզմելու է եւ պոկի այդ 1 գոլը, 1 միավորը, 3 միավորն ու հաղթանակը վերջնարդյունքում նաեւ հաջողությունը։ Հիմա արդեն Խաբի Ալոնսոն իր անունով է գոնե այս պահին ներկայիս ֆուտբոլային աշխարհում միանշանակ է, որ մրցավարի կողմից ավելացված լրացուցիչ րոպեները սպառնալիք են բոլոր նրանց համար, ովքեր որ խաղում են ընդդեմ Լևերկուզենի Բայերի։ Մեկ քայլ էլ կատարենք եվրոպական թոփ լիգաներով եւ հայտնվենք Անգլիայում։ Այստեղ հյուսիս լոնդոնյան դերբին տեղի ունեցավ, Տոտենեմը սեփական հարկի տակ ընդունել էր Արսենալին, եւ այս խաղը իհարկե որպես Տոտենեմի երկրպագու ես չէի կարող շրջանցել, չնայած եւ մեծագույն հաճույքով կցանկանայի, բայց խաղի կարևորությունը այնքան մեծ է, հատկապես չեմպիոնական մրցավազքի համար, հատկապես Տոտենեմի համար, որը որ ցանկանում է գոնե ինչ որ ձև հասնել այդ բաղձալի 4-րդ հորիզոնականին, նրա մոտ դա չի ստացվում եւ այս տեմպերով երևի թե չի էլ ստացվի։ Պետք է խոստովանել, որ խաղի արդյունքի վրա շատ լուրջ ազդեցություն
թողեց գլխավոր մրցավարը, երբ առաջին խաղակեսում չեղարկեց Տոտենհեմի Վանդևենի խփած գնդակը, այստեղ վար համակարգը շատ չնչին փոքրիկ խաղից դուրս իրավիճակ արձանագրեց հոլանդացու մոտ և մեծ հաշվով դրանից հետո մի անգամից երկրորդ անգամ պատժվեց Տոտենհեմը, հետո արդեն երրորդ անգամ, երկրորդ խաղակեսում նրանք ինչ-որ չափով հետ եկան, դարպասապայի սխալից հետո կրճատվում է հաշվի տարբերությունը 1-3 և հետո արդեն 11 մետրանոց արված կրկին, որը նշանակեց մրցավարը վար համակարգի մրցավանների հետ համատեղ որոշումը փոխելուց հետո, քանի որ նա հիշողությունս չեմ կարող ասել ինչքանով է ինձ դավաճանում, բայց չէի ասի, որ նա միանշանակ հենց առաջին իսկ վարկյանից վստահաբար 11 մետրանոց նշակետը ցույց տվեց, վերջինը դարձավ գոլի հեղինակ, կրճատվեց մինչև նվազագույնի, սակայն հետո արդեն Տոտենհեմը, չնայած կրկոտ վերջաբանը մենք տեսանք, բայց այստեղ արդեն Տոտենհեմը չկարողացավ ոչինչ անել և հավասարեցնել հաշիվը, նրանք կրկնում եմ չկարողացան, Արտետայի սաները շարունակում են մնալ մրցապայքարում Լիվերպուլի և Մանչեսթեր Սիթիի հետ, բայց դե Մանչեսթեր Սիթին նաև մեկ հանդիպում պակաս է անցկացրել, այնպես որ եթե նրանք հաղթեն, նրանք կշրջանցեն Արսենալին, որը այս պահին գոնե գոնե այս պահին ընթանում է առաջին հորիզոնականով։ Վար համակարգի մասին մի փոքր այս պահին շատ խոսեցի, քանի որ մեկ շատ էլ ավելի հետաքրքրական նորություն եմ կարդացել օրեր առաջ, որ Շվեդիայի առաջնությունում այլևս չի լինի վար համակարգ։ Իսկ այդ որոշումը կայացրել են երկրպագուները, պատկերացրեք, բայց Շվեդիայի բարձրագույն խմբի ակումբների մեծ մասը պատկանում են երկրպագուներին, և հենց նրանց գերակշիռ ձայնը որոշիչ է դարձել, որ ստիպի շվեդական ֆուտբոլի պատասխանատուներին հրաժարվել վար համակարգից, երկրպագուները կարծում են, որ այն փչացնում է խաղը իր երկարատև քննարկումներով, դաթարներով, և առհասարակ նրանք ինչ-որ կոնսենսուս ունեն, որ ավելի լավ է առաջնության խաղերը անցկացնեն հնարավոր սխալների պայմաններում, այլ ոչ թե այդ փոքրիկ վար համակարգյան շեղում դիտարկումները և խաղից դուրս իրավիճակները կամ ոչ միանշանակ 11 մետրանոցները, որոնք որ պարզ աչքով չէին նկատելի չէին և միայն մրցավարների հուշումներից հետո են ակնհայտ դառնում, այդ ամենը հաշվի առնելով Շվեդիայում մասնավորապես կրկնում եմ նախ և առաջ ակումները որոշում կայացրին հրաժարվել վար համակարգից, հետո արդեն դա պարտադրեցին ֆուտբոլային միությանը, ըստ էության, այսինքն նրանք առաջին պետությունն են դառնում քիչ թե շատ այն հայտնի եվրոպական ֆուտբոլային աշխարհից, որը որ նախ և առաջ ներմուծել է վար համակարգ, հետո արդեն կարճ ժամանակ անց հրաժարվել, դա գիտեք ինչ է նշանակում, որ դա չի, այդ մոդելը չի սպառնում Անգլիային, քանի որ այնտեղ բավական հաստ քսակներով և շատ լուրջ ֆինանսական հնարավորություններ ունեցող սեփականատերերն են, որ հարց են լուծում, և Անգլիայի առաջնությունում վստահ եմ ընդհանրապես այլ արտամոլորակային պայմաններ ու պատճառներ պետք է լինեն, որ այնտեղ, չգիտեմ, ես էլ օրինակ չեմ պատկերացնում, այդ ինչ պետք է տեղի ունենա, որ այնտեղ երկրպագուները միանշանակ չէ դեր չեն ունենա, գոնե ինձ այդպես է թվում, մեդիային իհարկե մեծ տեղ են տալիս Անգլիայում, բայց դա էլ այնտեղ վճռորոշ չի լինի, այնտեղ վճռորոշ կլինի փողը, փողի ուժն ու ձայնը, թե ինչպես են պատկերացնում ֆուտբոլային ապագան այդ հսկայական գումարով և քսակներով ապահովված ակումբների սեփականատերը։ Կրկնում եմ Անգլիային դա չի սպառնում։ Իսկ Անգլիայի առաջնությունը գալիք մրցաշրջանում ևս մեկ շատ հարազատ դեմք, մարդու դեմք, և այդ դեմքի թիկունքում ետևում նաև ակումբ, դրա վերադարձի ականատեսն է լինելու, անգլիական ֆուտբոլի սիրահարները նորից կտեսնեն ոչ վաղ անցյալում Անգլիայի չեմպիոն դարձած Լեսթերին իր անփոխարինելի առաջատարներից մեկի հետ միասին Ջեյմի Վարդի, մարդու, ով շարքային բանվորից, լավ չեմ հիշում անգամ նա ինչ էր աշխատում մի քանի
5-6 լիգա ներքև, երբ ֆուտբոլ էր խաղում, եւ հենց Լեստերը նրան շանս ու հնարավորություն տվեց, նա Լեստերի հսկայական եւ բացառիկ ճանապարհ է անցել, հայտնվելով նախ եւ առաջ Չեմպիոնշիպում, հետո Պրեմիեր լիգայում, հետո դառնալով Անգլիայի չեմպիոն եւ հետո անգամ դառնալով Անգլիայի հավաքականի ֆուտբոլիստ, այդ ամբողջ ճանապարհը Ջեյմի Վարդին անցել է Լեստերի հետ։ Նա Լեստերի հետ նաև գնաց մեկ մրցաշրջանով Չեմպիոնշիփ եւ այնտեղ նրանք կարողացան նվազագույնը ապահովել, վստահաբար նրանք իրենց տեղը կունենան, հնարավոր է հենց օրինակ Շեֆիլդ Յունայթեդի փոխարեն նրանք հենց հանդես կան, քանի որ Շեֆիլդի վիճակը մի փոքր անհույս է թվում։ Շատ հակիրճ նաև առաջարկում եմ Ռուսաստանի Պրեմիեր լիգայի մասին խոսել, ինչու, քանի որ այստեղ ունենք Կրասնոդար, որի կազմում հանդես են գալիս Էդուարդ Սպերցյանն ու Գեորգի Հարությունյանը, նրանց թիմը բացառիկ շանս է ստացել նորից բարձրանալու առաջին հորիզոնական։ Ինչպես է դա ստացվել, ստացվել է շատ պարզ պատճառով, Զենիթը, որը աշնանային հատվածից հետո այս գարնանը կարողացավ Կրասնոդարի ոգևորության վրա քարգցել եւ դուրս գալ առաջին հորիզոնական, նաեւ նրանք իրար միջև խաղում կարողացան պարզել ուժեղագույնին, գոնե այդ խաղի տրամաբանության շրջանակներում, եւ այդտեղ ուժեղը հենց Զենիթն էր, չնայած ամեն ինչ խոսում էր այն մասին, որ պետք է Կրասնոդարը կարողանա այդտեղ իր ասելիքը ասել, նրանք առաջինը հաշվի մեջ առաջանցան, նրանք սեփական երկրպագունների եւ սեփական ստադիոնի պատերի ներքո էին խաղում, բայց այդ ամենը նրանց չօգնեց, նրանք երկու գնդակ բաց թողեցին, իսկ դրանից հետո տեղի ունենում ուղղակիորեն հրաշք։ Զենիթը երկու խաղ իրար ետևից պարտություն է կրում եւ վերջին խաղն էլ օրեր առաջ հանգստյան օրերին Դինամոյի դեմ խաղն էր, որտեղ որ հանդիպումն ավարտվեց նվազագույն հաշվով, Դինամոն 1-0 հաշվով հաղթում է Տյուկավինի գոլի շնորհիվ։ Այս պահի դրությամբ, երբ այս հաղորդումը գնում է եթեր, փաստացի դուք արդեն հնարավորություն ունեք իմանալու, թե հաղթել է Կրասնոդարը, թե ոչ, ես այդ հնարավորությունը չունեմ։ Եվ արդեն Կրասնոդարի վերադարձ առաջին հորիզոնական եւ այն զարգացումները, որոնք որ կարող են դրանից հետո տեղ գտնել Ռուսաստանի առաջնությունում, մեծ հաշվով ըստ էության Զենիթը գավաթային խաղեր ունի, Կրասնոդարը ոչ, եւ այնտեղ պարզ մաթեմատիկա է, ըստ էության 5 հանդիպում է մնալու Կրասնոդարի համար, եթե նա կարողանա բարձրանալ առաջին հորիզոնական, նա պետք է 5 եզրափակիչ անցկացնի, իհարկե այնտեղ կան բարդանուններ, ինչպես օրինակ Սպարտակը, նույն Դինամո Մոսկվան, եւ իհարկե բոլորն էլ արժանի են երկրորդ շանսի, երկրորդ հնարավորության։ Կրասնոդարը գրեթե ամբողջ առաջնության ընթացքում գոնե առաջին հատվածում նա եղել է առաջին հորիզոնականում, եւ միայն կրկնում եմ այս կարնանային հատվածում, ինչ որ կսայթակեց, նրանք իրենց չէին գտնում դաշտում, այն նույն խաղային որակները, որոնք որ ունեին աշնանը, նրանց բնորոշ էր, գարնանը նրանց պարզվեց, որ բնորոշ չէ, շատ կարևոր խաղ, կրկնում եմ, դուք հնարավոր է եւ գիտեք արդյունքը, ես այս պահին, երբ զայնագրում ենք այս թողարկումը, ոչ, հուսամ, որ հանդիպումը դրական ելքով է ավարտվել, Կրասնոդարը կարողացել է հուսամ հաղթել Կրիլիա Սովետովին, ամեն դեպքում դրական բացական ոչ ոքի դեպքում էլ մենք այդ հանդիպումը ամբողջությամբ կքննարկենք, իսկ հիմա շարժվենք առաջ։ Ժամանակն է խոսել հայկական ֆուտբոլի մասին։ Հայաստանի առաջնությունում տեղի ունեցավ 31-րդ տուրը, շատ հետաքրքիր դիմակայությունների ականատեսը մենք եղանք, եւ փորձեմ ամեն մի հանդիպման մասին մի երկու բառ ասել։ Այ 31-րդ տուրը սկսվեց ամսի 26-ին, ապրիլի, եւ Արարատն ու Վանը հանրապետական մարզադաշտում չկարողացան որոշել, թե ով է ավելի ուժեղ։ Արարատը, որը աղյուսակի միջնա ասում է, իսկ Վանը, որը պայքարում է վերջին հորիզոնականում չհայտնվելու համար, կարողացավ նախ եւ առաջ առաջինը բացել հանդիպման հաշիվը, հետո արդեն Արարատը հավասարեցրեց այն, փորձեց նաեւ վերջին րոպեներին որոշակի ճնշում գործադրել Չարենց ավանցիների դարպասին, չհաջողվեց եւ հաջողությամբ չպսակվեց, այնպես որ երկու կողմերը վաստակեցին մեկական միավոր
Հաջորդ օրը արդեն ամսի 27-ին Վեստ Արմենիան ընդունեց Արարատ Արմենիային։ Ինչ կարող եմ ասել այս հանդիպման մասին։ Արարատ Արմենիան, որը ինչպես նախորդ մեր թողարկումների մասին ենք խոսել, միանշանակ առավելությամբ վերջին հանդիպումներում հաղթանակներ տոնել չի կարողանում։ Այս խաղում ևս նա բավարարվեց 1 գնդակով։ Սակայն ի տարբերություն նախորդ տուրերի, այստեղ այդ 1 գնդակը գրանցվեց ոչ թե հանդիպման վերջնամասում, ինչպես օրինակ Fergie Time-ի ժամանակ Manchester United-ին էր հաջողվում դա անել, կամ հիմա արդեն Leverkusen-ցիներին, Արարատ Արմենիան իր ոճով նա բազմաթիվ միավորներ, 3 միավորներ է այս մրցաշրջանի ընթացքում վաստակել, կրկնում եմ, թե վերջին րոպեներին, թե մրցավարի կողմից ավելացված րոպեների ընթացքում, այս դեպքում այդպես տեղի չունեցավ առաջին խաղակեսի առաջին րոպեների ընթացքում գրանցված գնդակը մնաց այս խաղում միակը Վեստ Արմենիան ինձ համար գոնե մնում է այս մրցաշրջանի գլխավոր զարմանքը եւ գոնե ես նրանցից նման խաղ ամեն դեպքում չէի սպասում, նրանք արժանի դիմակայություն են ցույց տալիս հատկապես գարնանային հատվածում բոլորին, Նոյի հետ միասին նրանք երկու գլխավոր անակնկալներն են ինձ համար, իսկ նույն Նոան, որը այս անգամ ոչ այդքան դրական արդյունքով է կարողացել ինձ զարմացնել, այս անգամ նա արտագնա դիմակայությունում պարտվել է եւ պարտվել է Գյումրիի Շիրակին։ Գյումրիում տեղի Շիրակի այդ խաղը երբեք ոչ մեկի համար էլ հեշտ չի եղել, սա դրա վառ ապացույցն է, եւ Մորիկոնեի շնորհիվ գյումրեցիները նվազագույն հաշվով կարողացան առավելության հասնել փաստացի առաջնության առաջատարի նկատմամբ եւ հնարավորություն տվեցին Փյունիկին միավորների տարբերությունը կրճատելու, դրանից Փյունիկը օգտվեց այն էլ ինչպես, բայց այդ մասին կխոսենք մեկ հանդիպում ավելի ուշ, քանի որ ունենք Ալաշկերտ ԲԿՄ ադիմակայությունը մինչև Փյունիկ ուրարտուն։ Ալաշկերտ ԲԿՄ բանակայինները վերջին խաղերի ընթացքում, գիտեք, բավական լավ են հանդես գալիս։ Ես կուր եւ հստակ գործողություններով հաջողության հասնելու եւ հաջողության ձգտող ակումբի տղաների տպավորություն եմ ստանում։ Արմեն Գյուլբուդաղյանը կարողացել է այդ սխեման ներդնել բացառությամբ մեկ շատ կարեւոր գործոնի, նրանք չեն կարողանում դառնալ գոլի հեղինակ։ Եվ պաշտպանությունում այն վստահությունը, որ կա դարպասապայի խաղը Գորմատինյանի կատարմամբ, նրանք իրոք կարողանում են զսպել ճնշումը, դիմանալ ճնշմանը, դիմանալ այն իրավիճակին, որում որ հայտնվել են, իսկ նրանք փաստացի արդեն քանի տուր է վերջին հորիզոնականում են, անընդհատ շախմատային լեզվով ասած ռակիրովկա է տեղի ունենում նախավերջին հորիզոնականի հետ, բայց դրանից ավել նրանք չեն կարողանում առաջ գնալ, եւ նրանց համար շատ էական է նախ եւ առաջ դառնալ գոլի հեղինակ եւ հետո արդեն այդ գոլը պսակել հաջողությամբ հաղթանակով եւ վաստակել 3 միավոր, դեռևս կրկնում եմ, Արմեն Գյուլբուդաղյանցի գլխավորությամբ նրանք 3 միավոր չեն վաստակել։ Երկրորդ խաղում 0-ներ, 2 միավոր, նրանք շարունակում են եզրափակել մրցաշարի նախուսակը, բայց մոտ են, շատ մոտ են Վանին, իսկ Վանը նույնպես, ինչպես հիշում եք, ասացի, խաղացել է ոչ ոքի առաջնության այս տուրի 31-րդ տուրի ամենակարևոր եւ ըստ էության Չեմպիոնական մրցավազքի տեսանկյունից բազմաթիվ հարցերի պատասխաններ տվող դիմակայությունը Ուրարտու Փյունիկներ, ավելի ճիշտ Փյունիկ Ուրարտու, քանի որ Փյունիկը սեփական արկի տակ էր խաղում Junior Sports Stadium-ում, բավական լեցուն տրիբունաների ներքո նրանք 5 անպատասխան գնդակ են ուղարկում հենց գործող չեմպիոնի դարպասը Ուրարտուի համար, դա միանշանակ սպառնալիք է, այստեղ արդեն նրանց մոտենում է Ալաշկերտը, Ալաշկերտը պետք է Վահե Գևորգյանի գլխավորությամբ, եթե ցանկանում է Եվրագավաթային գարնան որևէ հերրակա շանս ունենալ, ապա մրցաշարի նախուսակում նվազագույնը նրանք պետք է կարողանան Ուրարտուին շրջանցել, բայց դե չկարողացան բանակայիններին հաղթել, այնպես որ այդ գործը անավարտ նրանք եթե չենք ցանկանում թողնել, ապա պետք է հաջորդ տուրերում կարողանան ինչ որ մի բան հակադրել։ Այսքանը ես մեր առաջնության նկատմամբ, գիտեք, առանձնատուկ միշտ հետաքրքրություն ունեմ, առանձնատուկ մեծ եւ ծավալուն հատված ենք միշտ
տրամադրում մեր թողարկումների ընթացքում, վստահեցնում եմ, որ առաջության մնացած հատվածը առավել քան հետաքրքիր է լինելու, քանի որ միանգամից 3 ակումբ այստեղ պայքարում է չեմպիոնական տիտղոսի համար, այս պահին մրցաշարային հաղորդակցական հերթականությունը նույնն է մնացել Նոա Փյունիկ եւ Արարատ Արմենիա։ Կրկին վերադառնանք այս թողարկման առաջին մտքերից մեկին եւ վերիշեցնեմ, ես երբ գալիս էի այստեղ ունեի մեկ բարդ խնդիր այս թողարկմանը ներկայացնելու, բայց այն դաժան լուրը, որ ստացա, իմ համար արդեն ամեն ինչ ստվերվեց եւ հիմա արդեն երբ Դավիթի Մարտիրոսյան մասին խոսեցի, հիմա մնում է ինձ համար անձնապես մի ինքնախոստովանական տեսանյութ հատված ձայնագրելու, քանի որ ես նախորդ թողարկումների ընթացքում երկար ու բարակ ձեզ տանջել եմ Վասկի մասին իմ հաջողության հնարավոր պատկերացումներով, սակայն դրանք հաջողությամբ ընդհանրապես չփսակվեցին։ Եվ սա իմ Վասկի տետրն է, ես շատ լուրջ եմ արդին մոտենում, 6 ամիս պարապել էի, որից 4 ամիսը հենց տրամադրվել ապրիլ 28-ին այդ կիսամարաթոնին, եւ այստեղ գրում էի ամեն ինչ, շատ էլ կարող եք հարցնել, թե ինչու է առհասարակ հարկավոր Վասկի մասին այսքան գրել Սևով Սպիտակի վրա, ես կասեմ ընդհանրապես դա օգնում է հասկանալ, թե որն է ձեզ համար ավելի մոտ ու առազատ, օրինակ այս մարզակոշիկով դուք ձեզ լավ զգացիք, թե չէ, այսօր առավոտյան օրինակ կերակ սա այն, բայց մարզման ընթացքում ձեզ մի փոքր վատ զգացիք, այդ ամենը ես գրում եմ այստեղ ինքս ինձ փորձում եմ հասկանալ, ինքս ինձ ճանաչել, կրկնում եմ, օրագիրը այդ առումով ինձ շատ է օգնում, այն լրացնում է 2020 թվականից, գոնե սա մինչև այդ էլ ունեի ավելի փոքրիկը, որը իմ հիմնական եւ մեծ դրական արդյունքների ժամանակաշրջանում էր, բայց այս մի տետրին միայն դժբախտություններ բաժին հասան, ճիշտ ասած, այստեղ նաեւ գրել եմ պատերազմի հետևանքով, թե ինչու դադարեցի ընդհանրապես մարզվել եւ հետագայում որոշեցի, որ այդ անդերս պետք է վերադառնալ, պետք է վերադառնայի ավելի ուժեղ, բայց պարզվեց, որ ես ընդհանրապես այդ օրը, այդ ժամին ընդունակ չէի կիսամարաթոնյան մրցատարածությունը անցնելու։ Դե ինչու դա տեղի ունեցավ, այս գրածի համաձայն ես այդպես էլ ճիշտ ասած չկարողացա պատասխանել այդ հարցին, խոստովանում եմ, որ իմ խայտառակ արդյունքի համար պատասխանատուն երևի թե հենց ես եմ, եւ կրկնում եմ դրա առավաճանը հենց այս մեդալը, այն կրկնում եմ տանելու եմ պատվով, քանի որ դա ինձ օգնելու է հասկանալ սեփական սխալները։ Եվս կարևոր մեկ հանգամանք ու գործոն, երբեք մի է աստափվեք սեփական անհաջողություններից, քանի որ դրանք լինում են եւ հաճախ դրանք ցանկալի է որ լինեն, եւ միայն հենց դրանք են օգնում մետագայում ավելի ուժեղ դառնալ։ Ես ցանկանում եմ նախ եւ առաջ շատ ջերմ շնորհակալություն հայտնել կազմակերպիչներին, ամեն ինչ առավել քան լավ էր կազմակերպված, տղաս նույնպես վազեց 1 կիլոմետրը, ինձ համար գոնե շատ անակնկալ ժամանակահատվածում 5 րոպե 23 վայրկյանում, դա իր համար անձնական ռեկորդ է, ես հայտարարեցի վազելով, անգամ չեմ էլ ցանկանում նայել եւ հիշել իմ անձնական արդյունքը, բայց ինչ որ 2 ժամ 5 թե 6 րոպե, իսկ ձեզ ուտ հիշեցնեմ, որ ես պետք է այդ մրցատարածությունը աղթարարեի ժամ 38 րոպեում, հսկայական է, հասկանում եք տարբերությունը, չգիտեմ, իրոք իմ մարմինը ինչ-որ մի պայ ասեց, որ տղա ջան, դու քո ծրագրերը ունես, մենք նման ծրագրեր չունենք, արի մենք չվազենք, դու ինչ ուզում ես արա, եւ ես պարզապես այս ոտքերի 2 ոտքի վրա այս մարմինս քարշեմ տվել ուղարկյորեն մինչև եզրագից, վերջնականապես խայտարակ չլինելու համար պարզապես ցանկացել եմ, որ այդ եզրագիծը հատեմ։ Դա ինձ մոտ ստացվեց, թերևս այս անգամ ես պետք է պարտնեմ միայն դրանով, տետրս արդեն ավարտվել է եւ խոստանում եմ արդեն
ինքս ինձ եմ խոստանում, որ նոր տետրով նոր էջ կգրեմ եւ արդեն հաջորդ գալիք մրցատարածություններին ավելի ճիշտ եւ ավելի լավ կպատրաստվեմ, հաշվի առնելով այն ամենը, ինչ այստեղ գրել եմ, չնայած այն պետք է վերցանել հասկանալու համար, թե ինչն է այս ընթացքում սխալ անում։ Ճիշտ ասած, շատ հաճախ ամեն ինչ երբ ճիշտ ես անում, ինչ որ մի հատ փոքրիկ բան այնտեղ սխալ ես անում եւ այդ սխալը ես պետք է այս ամենից պարզեմ։ Դե ինչ, դա արդեն իմ անձնական խնդիրն է ձեզ, շնորհակալություն այս թողարկումը ինձ հետ անցկացնելու համար, սպորտ պոդքասթ Թեթանոսի հետի հերթական թողարկումներ Boon TV-ի եթերում, մնացեք մեզ հետ, հաջողություն։